Սիրելի հետևորդներս, դաշտից վերադարձա, վլոգս մոնտաժ արեցի և տեղադրեցի YouTube-յան էջս ու անմիջապես անցա այս գործին։ Ինչ եմ անում, հատ մաքրում եմ, իրարից բոլոր տեսական խառը քաղել լցրել ենք, հիմա առանձնացնում եմ տեսականին, սիրելի հետևորդներս, մաքրելով եկել եմ, այսքան, ահա, այսքան է մնացել, մաքրելով եկել եմ, այսքան խնջլոզ եմ հանել, պրպոշն է սա, սեպոն պետք է նորից այս ցողունի հատվածներից կտրում եմ, այդ հողի հետքերը վերանա, որ այսօր լվանամ ու խաշեմ, եթե սա մնում է, դա խանում է, առաջի կարևորը էդ է, որ պիտի այսօր խաշեմ ու փակենք, այստեղ շրեշտներ եմ առանձնացրել և բերել լցրել եմ այստեղ, հավեսին շրեշտներ են, մի քիչ մեծ է, բայց ոչինչ, մաքրած այդ փնջից այսքան սպիտակ սվտկուն ենք ասում, սպիտակ բանջար եմ առանձնացրել, դեռ մեջերը էլի կլինեն, սա շրեշտն է էլի բացել եմ, այսպես չենք էփում, այս փունջը այս վրայի այդ թաղանթը բացում եմ ու թերթիկների այդ տերևները անպայման պետք է առանձնացնենք, դա կարևոր չի սիրելի հետևորդներս, որ հետի մնա վաղն էլ բան չի լինի, կարևորը, որ ես հիմա այստեղ սրանք մաքրեմ, իրարից ջոկեմ, առանձնացնեմ, սրանք կարևորը, որ սրանք առանձնացնեմ ու սեպոն մաքրեմ, ահագին է շրեշտ եմ քաղել, հա, ստեղ արդեն հեսա մարաժոները առանձնացրենք, տավելուկի փունջը այս անկյունից վերացնենք, սիրելի հետևորդներս, ստեղից վերացնեմ, ինչ լով քրթլավելուկներ էին, աղբը առանձին, շրեշտը, էսի մի հատ տեսեք դաշտի սոխն է, ինքան համով է այս սոխը, սունկը երբ սոխով է սարքում, ընտիր է լինում, այստեղ էլի շրեշտ կա, ոնց որ թե շրեշտներից պրծանք, չէ հեսա, հեսա շրեշտ, հեսա, ասա, հեսա ստեղ եկան, հիմա կասենք ամբողջը շրեշտ է, սրանք առանձին էլի, կանրադառնամ, այստեղ էլի կա, մի հատ շուրտանք, վայ, էլի շրեշտ, այստեղ էլի կա, մի հատ տեսեք ինչ լավն են, ենքան է մեծ չի, ընտիր է, սպիտակ բանջարներ իրանց հենց ցողունից երևում է սպիտակ, սիրուն, սրանք առանձնացնեմ, ինչ լավն են, կեսը պոկվել է, բայց դե վերցնում եմ այդ տերևներն էլ եմ վերցնում, որտև էսի սոխա, իրա ժամանակը ունի, պիտի հասունացած լինեմ, որ քաշես այսենց հավեսին քաշում ես առանց դանակի օգնությամբ ես հանում, քաշում ես սպիտակ զոխորով գալիս է, դրա համար էլ ասում են սվտկուն, սպիտակ բանջար, սպիտակ բանջարը ասեմ, որ ջրիկ ճաշ ենք պատրաստում, ավելուկի հետ կարող ենք տապակել, աղցան սարքել, սոխառածով, շատ համով է, շատ համեղ է լինում, սրանք մարաժոներ են, արագ հանում եմ,
Բայց ասեմ, որ մարաժոները այնքան էլ լավ որակով չէին, մեր վայքի մարաժոները ավելի լավն են։ Ինչ գործերի մեջ ես։ Էй Լիլի ջան, խառը, ինչ գործերի մեջ լինի մամատ, մամայիդ բան ու գործն էլ սաղոր է ես էլ քոքով եմ անում սպտակունը, տանելու եմ հողամասում տնգեմ։ Ինչ օգնես, դու հիվանդ ես, մարալս գնա։ Չեմ քիչ օգնում։ Էսի շրեշտ է, տարդիր են շրեշտների վրա, ես որ սեղանին կա, անես էլ, ան։ Հիվանդ, հալով եկել է, որ ինձ օգնի Լիլիթը։ Ես էլ անես սպիտակների վրա դիր։ Հա, ինչ որ իրա նման կա բանջար, դրա վրա, անես էլ այսն սպիտակ կոթով որ կա, դրա վրա դիր։ Գիտես, լավա որ գիտես։ Առաջին անգամ չեմ ուզում։ Ճիշտ է, իմ աղջիկը միշտ էլ օգնում է։ Չէ, ուզում եմ ասեմ, այդ ամեն օր տենում եմ։ Են դուրը փակի։ Այս սպիտակ բանջարներ են, քանը քաղել եմ, ես էլ ասի, չեմ քաղել, քիչ եմ քաղել։ Դու մի ասի, ահագին է քաղել եմ։ Սոխերն են, սաղ տեսականի է։ Սիրելի հետևորդներս են, որ քաղել է այդքան, որ քաղում ես, իրոք դժվար է, բայց են, որ պիտի բերես, սենց պետք է արագ մշակես, տիրապտես, որ չդախանա, օրինակ ես ողորմակոթը, օրինակ այս ողորմակոթը սեպոն ամենաառաջինն է դախանում, սա ուզում այժքան է հոգնած լինեմ, ինչ լինեմ, հեսա լվանալու եմ ու խաշեմ, այդպես, ես մարաժոները մի հաց տեղից հանենք, սա այստեղ, հիմա այս շիլա շփոթից, այս շանց միջից հերթով հատ մաքրում եմ ես քոնը, ոյ, ահա, ես սեպոն նորից կտրում եմ, անպայման ես պոչի հատվածից, որ քաղել ենք, նորից ես կտրում եմ, որովհետև հողին կպածա։ Բայց դե սիրելիներս գիտեք, որ ես այս գործը մեծ հաճույքով եմ կատարում, սիրում եմ, եթե չսիրեիմ բան չանեիմ, ոչ մեկ ինձ չէր ստիպի, չէր կարող ստիպել, սիրում եմ, այս դաշտի բարիքները բերեմ, ուզում եմ գիշերվա 1000-ն է լինի, մանավանդ որ վաղը աշխատանքի չեմ, տանն եմ, ավելի լավ, շատ լավ, Լիլիթը ուզեց օգնի ինձ, բայց դե չթողեցի հիվանդը, այսի բոխինը, բոխին ասա, բոլորն էլ նույն տերևներն են, բայց դե ես իր այդ գույներից համարյա ճանաչում եմ, ես էլ է բոխի, Լիլիթ, են բանանը խապա ոնց որ Լիլիթ, Նորմալ է, հա, նորմալ է, անցած տարի մենք Սեպոյի գնացել ենք Ելփինի դաշտերը, ընդեղի Սեպոն ասեմ, որ այս բանջարն է, ողորմակոթը, ընդեղի Սեպոն ասեմ, որ հա, ասեմ, որ ընդեղի Սեպոն ընտիրը ավելի լավն էր, համ տեղն էր հեշտ քաղելը, բայց ես էլ վատը չի, բայց են հեշտ էր շատ, ինչ է բանանը, իրելի հետևորդներս են, որ ահռելի սարեր էր, մարդ հենց կինը չէր համարձակվի այդ քարքարոտ հատվածները բարձրանալ, իրոք, էլի գոհ ենք, լավ է, բարեհաջող եկանք, չնգանք,
ոտ մոտ չկոտրեցինք, այնքան է պատահում, որ գնում են սեպոյին, գնում են ոտք են կոտրում, թև են կոտրում, Աստծուն փառք, բարեհաջող եկանք հասանք տուն, ոյ, այն ամաջա, Քան սեպով, ոնց որ թե էլ մեջերը բանջար չկա, չէ, այս սոխնա, մի հատ էլի շրեշտ, ահա, բա, մոտ լինի ինձ, այս մարաժոները ստեղ, այստեղ արդեն Լիլիթի քաղցրավենիքներն էր, սիրտը քաղցր էր ուզե, կանֆետ են գնել, բանան, վարունգը պարտադիր, այստեղ էլի սենց պեչենիներ են շոկոլադով, սա Լիլիթի պատվերն էր, այստեղ, տեսեք, այս տեսականի շատացել է, նեմ վրան, կպատկերացնեք, որ դաշտերում ամեն ինչ կա, սող, սխտորուկ, նույնիսկ համեմ կա, վայրի, կոտեմ էլ կա, համեմն էլ է շատ համով, դե ծիտրոնը նույնպես սարի ծիտրոն կա, լավն է, վատը չի ինքը, ահա, Դե ոնց է էլի։ Սաղ ես եմ քաղել, հենց ես մանակ ես քաղել։ Հա, բա ես ինչ եմ քաղել։ Հա, դու սեպո շատ ես քաղել։ Ես սեպո քիչ եմ քաղել, ուրիշ բաներ եմ քաղել։ Հա։ Են պիտի կտրենք, հրան։ Կտրի ես հազր էլ։ Ես սենց կոթերից անպայման կտրում եմ նորից։ Դու ես որտեղ ես ինգես նես լավերն ես քաղել։ Ներքևի հատվածները։ Սաղ տվե հելել է վերը, ներքևը թողել են։ Ինչ սխտորուկ, քորյատները, ես էլ եմ քաղել։ Քաղել ես դու։ Երկու դոլար։ Հա։ Հետևորդներս ահա ամբողջությամբ մաքրեցի ու դեռ էլի չեմ պրծնում, այն որ մի գործը հենց վերջացնում եմ, ասում եմ վերջացրեցի, բայց այդ վերջացնելը մի այլ գործի սկիզբ է նշանակում, ուրեմն այսքան սպիտակ բանջար եմ հավաքել, մի գյալ հյուս կլինի, մենք գյալ ենք ասում, մի փոքր ավելուկ, դաշտի սոխը, քորյատ ենք ասում, բոխի, ստեղ շրեշտն է ահագին շրեշտն են, հենց էլ հավեսին ճռճռում է, սրանք փչացող չեն, վաղը դրանք կարող եմ ես, դրանց մշակմամբ կարող եմ վաղը զբաղվել, այսքան խնջլոզ և սեպոները, ողորմակոթը, որ մաքրել եմ ու սրանք հիմա պիտի տանեմ լվանամ։ Այնով է, աշը, մի րոպե, քուր հավեսին տեղը մաքրել եմ սիրելի հետևորդներս, ահա, սրանք հիմա պետք է ես լվանամ ու խաշեմ, մա իչքան էլ ուշ վերջացնեմ, գիշերվա որ ժամն լինի, պետք է անեմ։ Հովեսին դասավորել եմ, աշխատում եմ այսպես էլ անեմ,
Սինին լավ լվանա։ Մի քիչ թողեմ ջրի մեջ փափկի, մի քանի անգամ պիտի լավ լվանա։ Փակենք, թող լցվի։ Ես էլ Աշոտիս հետ խոսեմ, զանգել էր։ Այս ջուրը բացում եմ, որ թափի ու այս սեպոները հատ-հատ պետք է լվանա։ Շատ դժվար աշխատանք է, մանավանդ որ փակում եմ, հողի հետ էլ առնչվում է, պետք է մաքուր տեղը տեղին անենք։ Ասում եմ սեպո, հիմա կգրեք սեպոն որն է Նազ ջան, սեպոն գրական անվանումը ողորմակոթ է։ Հետևորդներս մի քանի անգամ լավ լվացել եմ եւ սա վերջնական լվացումն է, լավ այսպես պահում եմ հոսող ջրի տակ, երկար, որ ավելի լավ մաքրվի։ Եղա ու խաշը։ Ջրի մեջ աղ չեմ լցրել, սիրելի հետևորդներս ու հիմա լցնեմ, ասեմ, որ շատ չեմ խաշելու, մի հատ եռա հանելու եմ, որովհետև բանկայի մեջ շարելու եմ, նորից եռացնեմ, որ շատ լղկված չլինի, խրխրթան լինի։ Հիմա ես սա խաշում եմ ու գիտեք ինչ եմ մտածում, ասում եմ այդ գյուղի բնակիչները, որ ապրել են, իրանց համար շատ հեշտ արել է, տներից ելել են ու գնացել են, սեպու են քաղել, մանդակ, շրեշտ, բայց այն ժամանակ հաստատ ոչ սառցախցիկ է եղել, ոչ էլ զակատը, նրանք հենց քաղել են, այդ պահին այդ սեզոնին կերել են ու որը չորացնելու է չորացրել են ու թթվի են դրել։ Շատ լավ տեղ էր, հարուստ բանջարների տեսականիով, վանքն էլ ոնց որ թե 16-րդ դարի կառույց է։ Այդքան հին է եղել։ Դրա համար նախընտրեցի սիրելի հետևորդներս մի քիչ ճիշտ է, շատ դժվար է, որ դաշտից գաս ու մաքրես, խաշես, նախընտրեցի հոգնել, քան իմ այդ հոգնած տանջված այդ քաղածը դախանար ու կեսը ես դեն գցեի։ Կարծում եմ բավական է, սիրելի հետևորդներս, եռաց ու ես հանում եմ լցնեմ այստեղ։ Հատ առ հատ հանում եմ, թող ջուրը եռա և նորից լցնեմ, ու մի հատ էլ հեսա ջուր դնեմ տաքանա,
Ես պարտադիր այս խաշածի վրա աղ եմ լցնում։ Աղ եմ ցանում ու այսպես թող սառի։ Ինչի։ Աղ եմ անում նորից։ Սիրելի հետևորդները, սա վերջինն է, որ խաշվում է ու անջատում եմ։ Ամենակարևորը ուրախությունով լինի, առողջ ուտենք։ Գազն էլ կեղտոտվեց, հա Լիլիթ։ Սիրելի հետևորդներս, մոտիկից ցույց եմ տալիս, խաշվեց, այստեղ էլ եմ լցրել, իհարկե շատ եմ սառելա, լցրել եմ իրար վրա, սինիները պակասեց, այստեղ էլ, տեսեք ինչ լավ ողորմակոթ է, սեպո է։ Չես քնում, մամ։ Ոչ, դեռ մաման աշխատում է, չեմ քնում դեռ, ահա շատ լավն է, սիրելի հետևորդներս, դուք էլ ինչ կպատրաստեք, ուրախությունով լինի, ուրախությունով փակեք, պահածոներ անեք, մարինացնեք և ամենակարևորը անփորձանք ու առողջ ուտեք։ Սիրտս թեթևացավ, եմ որ այս ամենապատասխանատու գործն էր այս պահին, որ եթե չանեի, տանջանքս կընկներ ջուրը։ Սեպոն սառել եմ, բանկաները լվացել եմ ու հիմա պիտի դասավորեմ բանկաների մեջ, որ զակատեմ, թթու դնեմ։ Էսենցիայով եմ անում, կարելի է ասել, որ մարինացնում եմ։ Պիտի սիրուն այս ամենը դասավորեմ բանկաների մեջ, հավասար գեղեցիկ, որ տարողությունը շատ լինի։ Սա մի բան կա, երևի մի 5 բան կա կլինի։ Չոր սատ լցվեց, մեկն էլ էսա կդասավորեմ, կլցվի, այսքան է կա, երևի 6 բան կա, հա Լիլիթ, 6 բան կա կլինի, այս կողմի վրա էլ ամուսինս կոֆե ա դնում, որ խմեմ լավ աշխատեմ։ Դասավորեցի 6 բան կա եղավ և հիմա աղն եմ լցնում, 1 լիտրանոց բանկաներ են, ես իմ չափն է սա, ամեն մի բանկային 2 թեյի գթալ աղ եմ լցնում, սա իմ չափն է, բոլոր մարինատներիս էլ 2 թեյի գթալ աղ եմ լցնում,
Ահա, աղը լցրեցի։ Հիմա էսենցիա եմ լցնում, էսենցիան սկզբից լցնում եմ ու եռացնում, վերջում չեմ լցնում, նոր փակեմ, չին չափի գթալ է և այս գթալով թեթև, գլխում չէ, ահա, էսենցիան լցնում եմ յուրաքանչյուրին։ Մարինատ է էլի լինում։ Սովորական սառը ջուր եմ լցնում, սիրելի հետևորդներս։ Ահա։ Ապա կացայի մեջ էլ սառը ջուր։ Ահա։ Ջուրը լավ եմ լցնում, որ ծածկի, եռալու ընթացքում ինքը պակասելու է, քաշելու է իրեն։ Ու կացան դրեցի գազօջախին, սառը ջուր եմ լցրել ու վառում եմ։ Ահա, ու հերթով այս բանկաները զգույշ չէ, ես կհավաքեմ։ Զգույշ տեղափոխում եմ կացայի մեջ, ինչու զգույշ, որովհետև ջուրը շատ եմ լցրել, որ չթափվի։ Այս կացան 7 հատ 1 լիտրանոց բանկա է տեղավորում իր մեջ, բայց 6-ն եմ դնում։ Թե չէ այն փոքրով 2 անգամ պետք է եռացնել, 3 ավելի լավ է այսպես։ Նորից ու նորից ասում եմ ուրախությունով, ամփորձանք ուտենք, ջուրն էլ ոնց որ լավ եմ լցրել, ես էլ դնեմ ավելի, ահա, կբարձրանա, կարելի է մի քիչ էլ ջուր լցնել։ Մի քիչ էլ լցնեմ, եռա, կափարիչով էլ կփակեմ ու ամեն ինչ նորմալ է։ Հիմա անցնեմ այստեղ, սիրելի հետևորդներս, երեկվա գործը շարունակեմ շրեշտին, շրեշտը մաքրեմ, ուրեմն ոնց եմ մաքրում, մի հատ դանակ էլ բերեմ, այս թաղանթը վրայի հեռացնում եմ ու այսպես տերևները առանձնացնում, բայց մինչև այս կտրված հատվածը նորից մաքրում եմ, որ այդ հողային մասը վերանա։ Բաց, սրա մաքրելը շատ հեշտ է, նույնիսկ երեխու հավեսը կգա, որ մաքրի, հեշտ է։ Տեսեք, արդեն ինքը ուզում է ծաղկել։ Վաղ գարնանն է շրեշտը լինում, ամենաշուտն է լինում, փոքրիկ կոկոնները այս սենց կարճ վիճակում, այսքան կարճ վիճակում քավում են։ Այն ձամբերանները, ցուրտ տեղերը կարճ կլինի, ինչքան ցուրտ է լինում տեղանքը, այնքան բանջարը փոքր է լինում, օրինակ վանդակը ծիլ է լինում,
կարճ է լինում, ապրիմ աղջիկը։ Տների մաքրեմ պրծնեմ։ Ինչ լորի։ Այդքան տների մաքրեմ պրծնեմ։ Ապրիմորոլ, իմ Լիլիթն էլ արթնացել է, հիվանդա, բայց օգնում է ինձ, ասում է տները մաքրեմ, պրծնեմ։ Այ ապրի Լիլիթս։ Նույնիսկ հուսում չորացնում են սիրելի հետևորդներս, բայց ես կխաշեմ, կդնեմ սարցախցիկ, կկտրոտեմ, էլի, սենց մեջ չեմ դնի։ Ուշադիր լինեմ, որ եռա, ժամանակ պահեմ, երբ սկսեց եռա, 10 րոպե եմ ժամանակ պահում ու փակում եմ, 10 րոպեից ավել չեմ եռացնում։ Փակեմ, թող ջուրը լուծվի։ Սրանք էլ պիտի հատ լվանա։ Բան։ Հետո կանցնեմ սպիտակ բանջարին։ Սենյակը տեր մոքրում, լարի մատ մեր հետևորդներին բարևի։ Ոյ չհոզա իմ աղջիկը, արի։ Ոյ իմ կոչաղ աղջիկ, իրա սենյակն է մոքրում։ Մաքրեցի։ Ապրես։ Յոգուրտ վերջնես։ Ինչ։ Յոգուրտ։ Յոգուրտ ես ուտում։ Իմ սիրելի տես։ Մի հատ յոգուրտ պակասում է։ Ես եմ կերե։ Դու ես լուստրի։ Բա ես եմ երեք սոված եմ, էլի քո յոգուրտներից կերամ։ Ուտել։ Երեք ենքան հոգնած էի դաշտից եկած, շատ սոված էի։ Համով մանգոյով։ Հա, բան չէի կարող ասել էփել Լիլիթի յոգուրտներից եմ կերել։ Քանի հատ յոգուրտ ունեիր։ Ես հաշվացան եմ։ Հաշվել էր։ 4 հատ կարգինքների, 4 հատ ասկտակներից, բան, մարեք 8 հատ ունես։ Ահա և վերջ։ Սա էլ մաքրեցի։ Բանջարներից ամենահեշտը ու արագը շրեշտն է մաքրվում, լվացվում, նույնիսկ շատ հաճելի է լվանալը, հատ այսպես տերևները բացում, մաքրում եմ, հոսով ջրի տակ լավ պահում ու շարում այնտեղ։ Տեսեք ինչ։ Տեսեք ինչ լավ հավեսին մաքրվում է։ Պետք է տեղը տեղին մաքրես, լվանաս։
նենց է հավեսին ճրճռում է այստեղ նայում եմ դեռ չի եռում եւ ես ժամանակ ունեմ, ժամանակը ոսկի է, պահը չեմ կորցնում, անցնում եմ այստեղ, ուրեմն հիմա հերթը հասել է սպիտակ բանջարին, երեկ դասավորել էին, բայց այդ դասավորելով էլ չեմ բրծնում, սիրելի հետևորդներս, վերցնում ենք ու ինչ ենք անում, անպայման հուսելուց պետք է ճյուղերը առանձնացնենք, որ լավ չորանա, տեսեք, այսպես բացում ենք իրան, որ չորանա, հավասար չորանա, խոնավ չմնա, եթե խոնավ մնաց, կորթնի, ցեց կընկնի մեջը, ցենց ճյուղերը, տերևները առանձնացնում ենք, թել-թել ենք անում, սա էլ այդպես պետք է անեմ, նոր հուսեմ, բա տեսնում եք, չէ, ցանկացած գործել ժամանակ է պահանջում ու աշխատատար է, պետք է տեղը տեղին անես, ահա, բաժանեցի ու կպատրաստեմ հուսելուն, Այս լայն տերևներովը մի քանի հատը, ուրեմն գիտեք ինչ բանջար է, ուլի ականջն է, ինքն էլ մեծանում է, ալագյազի, սվտկունի պես քաշում ես գալիս է, սա էլ դա էլի համով է, դադը բանջար են նաև ասում մեր մոտ, դա էլ եմ մի երկու հատ քաշել եմ, շատ համով է, հետը խառը հուսում եմ, ինչ է լինի համով է, եթե համեղ ես պատրաստում ու հավեսով ես պատրաստում, այս սվտկունի միջուկներն էլ տապակում ձվով ուտում են, բայց քանի որ շատ տենց միջուկներ չկա, ես չեմ պահում, գցելու եմ, եթե ժամանակին ես բանջարը չես քաշում, չես վերում, ինքը չորանում, տերևները դեղնում ու թռնում են, անհետանում է, չորանում ու թռնում է, մենք տենց ենք ասում, երբ սեզոնը անցնում է սրա, ասում ենք սվտկունը թռավ կամ ալագյազը թռել է, էլ չկա, այդպես, ամեն միտեղ մի ձևով են ասում, իրանց գործին, իրանց աշխատանքին, ոնց որ եռում է, մի հատ նայեմ ժամ պահեմ, րոպե պահեմ, որ չանցնի, ահա սիրելի հետևորդները սկսեց եռալ, 10 րոպե պահում եմ ժամանակ ու փակում, սիրելի հետևորդներ, ահա, այս սվտկունն էլ մաքրեցի, պատրաստավոր հուսեմ, չենք լվանում, սիրելի հետևորդները, սա չենք լվանում, երբ որ պետք է օգտագործենք, տաք ջրի տակ լավ պահում, լվանում ենք մի քանի անգամ, ինքը մաքրվում է, մաքուր է լինում և ժամն է եկել, որ ես սեպում փակեմ, բղբղկալն եռում է, հավեսին, տեղը տեղին բղբղկալն եռում է, ոյ, ուրախությունով սիրելի հետևորդներս, մի քիչ կամացան է, ջուրը տոքը ու հարմարեցնում եմ փակում, ուրախությունով լինի, անփորձանք, անվտանգ, այս զակատի պահը ամեն անգամ հիշում եմ են բլոգեր Արկադիին, որ զակատի բլոգ ունի ու ինչքան տիպիկ է ներկայացնում, լավ էլ փակվեց սիրելի հետևորդներս, ուրախությամբ,
Ահա, սիրելի հետևորդներս, փակեցի, զակատեցի սեպոն, շատ լավ ստացվեց, մնաց ամփորձանք ուտենք, 6 հատ 1 լիտրանոց եղավ, հերթով այսպես ցուցադրեմ, մաքուր, տեսեք այդ ցողունի հատվածները, պոչերը, որ կտրում եմ, ինչքան սպիտակ մաքուր է լինում, իսկ եթե չես կտրում, սև երևում է, մնում է, ինչքան էլ ուզում ես, որ լվանաս։ Այս շորն էլ բերում, գցում եմ վրան, թող սառի, հետո այլի շոր կգցեմ, մի հատ էլ ծածկոցով, աջալով կծածկեմ, գործեր են բացվում, նախաճաշ եմ պատրաստում, ուտենք, տեսնենք ինչ ենք անում, լույսը արդեն ժամը 9 է, եռացրած ջուր եմ լցնում, չմտածեք, որ շատ է, հեսա պակասում է, մի քիչ էլ իհարկե կավելացնեմ, կտրատեմ ու լցնեմ ջուրը։ Ուտելուց, որ հարմար լինի։ Լցնում եմ։ Լիլիթը չի ուտելու հաստատ գիտեմ, ես ու ամուսինս ենք ուտելու, կարելի է քիչ պատրաստել։ Մի փունջ բերեցի, ես էլ այստեղ կտրեմ։ Առաստաղտակի։ Նույն ձևով այփում ենք, ոնց որ սովորական բանջարները։ Կարող ենք սա նաև սոխարածով սարքել, բայց ձվով եմ սարքելու։ Ու այսպես կտրատելու եմ, խաշեմ դնեմ սառցախցիկնել։ Սիրելի հետևորդներս, այդ պահը կարող է ցույց չտա, թե ոնց եմ կտրատում, խաշում, այսպես կտրատելու եմ, մի հատ եռա ու քամեմ դնեմ սառցախցիկ, շատ չեմ եփելու։ Շուտ էլ եփվում է, այնքան շուտ եփող բանջար է շրեշտը։ Շրեշտը եփել է, սիրելի հետևորդներս։ Մի քիչ աղը պակաս է։ Եվ տեսնում եք, այնքան էլ չպակասեց։ Ահա տապակվեց, մի հատ էլ ձու եմ կոտրում վրան ու արագ խառնում, որ տարածվի բոլորի վրա։ Էլ չեմ հարում լցնում։ Փակեմ։ Մի հատ ձուն իսկականն է, որ այս ձևով եմ անում, ձուն
Մի հատ է, բայց ինքը այդ շատ է երևում, տեսեք, կասեք այստեղ մեկ ձու է կոտրած։ Ահա եւ վերջ շրեշտն է լեփեցի, մենք մեր նախաճաշը անենք, համեղություն է ստացվել, օգտվեցինք բնության բարիքներից, ձեզ լավ օր եմ ցանկանում, սիրելի հետևորդներս, բարի խաղաղ կիրակի օր։